Հերը խոսես։ Կարող էիր նույն բանը մեղմ տոնով ասել։ Դու տեղ չես թողել, որ մարդ ուրիշ կերպ խոսա քո հետ։ Մալադեց։ Այդ աղջկա պատճառով մոռացել ես ոնց են մոր հետ խոսում։ Ջուրիկ, այդ դու տեղ չես թողել, որ լավ մտածես, կհիշես, որ տարիներ առաջ դու ես հորդ մեքենան առանց ասելու վերցրել, ու քո ինքնակլուխ քայլերի պատճառով մարդու մահվան պատճառ ես դարձել։ Դու ես ես ամեն ինչի հեղինակը, մենք ամեն ինչ արել ենք, որ քեզ փրկենք։ Այստեղ մի հատ շատ կարևոր նյուանս մոռացար։ Փրկել եք, բայց ուրիշի հաշվին։ Դա էլ դիտավորյալ չի եղել։ Դու մտածում ես մենք խիղճ չունենք, սիրտ չունենք։ Ջուրիկ, հայրդ անուն ուներ, ու այդ անունը խանգարելու էր քեզ։ Հայրդ ընդամենը խնդրել է Ռաֆին, որ ժամանակավոր իր վրա վերցնի մեղքը, մինչև Արամը կլավանա։ Բայց Արամը մահացավ, ու դա մեր պլաններից դուրս էր, ու հետո մենք այդ սխալը չէին կարող ուղել։ Վայ, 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 ինչ լավ ես կարում, ամեն ինչ իրար հերթականությամբ դասավորես։ Ու հետո ձեր չլսելու ու չի ենթարկվելու պատճառով Աշոտ հետ կռիվը եղավ։ Դե կներես, որ շնորհակալություն չեմ հայտնի։ Իմ փոխարեն որոշումներ կայացնելուց առաջ կարելի էր իմ հետ խորհրդակցել, հարցնել մի հատ ես ինչ եմ ուզում։ Ես երբեք պատասխանատվությունից չեմ խուսափել ու չեմ վախենում։ Ավելի լավ կլիներ, որ ես հայտնվեի ճաղերի հետևում։ Հետո հանգիստ սրտով դուրս կգայի, կապրեի նորմալ մարդկանց պես։ Ամեն ինչ լավ կլիներ։ Այդ ժամանակ ամեն ինչ ուրիշ կլիներ։ Ու Ալիսիկն էլ… Այդ անունը էլ ինձ մոտ չտաս։ Կներես, մոռացել էի, որ քեզ դեմա գնաց է։ Դրա փոխարեն պետք է գար ասեր շնորհակալ եմ ձեզնից շատ։ Գարաս ներես։ Աղջիկա էլի, չի կարում մարսի, որ իր աղբերը իմ փոխարեն նստել է։ Հը, կարաս ներես, կարաս ուրիշ գտնես մեջդ ներես։ Էս… ինչ եք խոսում… Մտածում էի չես գա մի անգամից ինձ մոտ, սպասում էի։ Արդեն եկել։ Չես պատկերացնի ինչը հետս կատարվում։ Ասացիք, որ կողմ ենք գնում։ Կասեմ։ Հասնենք Երևան, կասեմ։ Լավ։ Ան ես ուզում եմ հասկանամ, ոնց ա ստացվում, որ Աշոտը միշտ հայտնվում ա քո ճանապարհին։ Ինչ ա եղել, ինչ ես սենց վախեցած։
քեզ տվում եմ։ Ոն ես շատ ուշադիր սպասում եմ քո պատասխանին։ Լավ, եթե վախեցած չես, ինչ ես զանգել կոպերին ասել, որ ինձ գտնի։ Ռավ, ես գնացել էի աշխատանքի, Աշոտը արդեն այդտեղ էր։ Ես իրեն ասացի, որ գնամ, ասել էի, որ… Անիսկ ինքը ինչ ասեց։ Եթե ես այսօր մի ամիտ չիմանայի, դու չէիր ասելու, չէ։ Չգիտեմ։ Ինձ ասա, հասկանամ ինչ էր ուզում։ Ասում էր, որ քեզ չսպասեմ, որ չես գալու։ Ռավ, արի չխոսենք Աշոտի մասին, հա, խնդրում եմ։ Գիտես ինչից եմ ամենաշատը վախենում, որ երբ դու Աշոտը հանդիպեք, դու կկրվեք։ Ես ես անգամ ես ամեն ինչը սենց չեմ թողելու, որովհետև չեմ կարա, ես ամեն անգամ ես ամեն ինչը տեսնեմ ու ոչ մի բան չանեմ։ Երբ որ հանդիպում եմ Աշոտի հետ, ասում եմ, լավ, ոչինչ, թող ինքը խոսի, ես մի քիչ լռեմ, իրաստանը դեպք ա եղել դժբախտ, ու ինքը մտածում ա, որ ես եմ մեղավոր, բայց ես ես ամեն ինչը սենց չեմ թողելու, Ան։ Դու ոչ մի բանում մեղավոր չես, մի մեղադրիք ես։ Այդ դու ես տենց մտածում, ինքը մտածում ա, որ ես մեղավոր եմ, ու եթե Մալայանը չի կարողանում ես հարցը լուծի, ես կլուծեմ։ Ռավ, դու ոչ մի տեղ չես գնա։ Ան, վերջացրու։ Դու ոչ մի տեղ չես գնա։ Եթե գնաս, ես կգամ քո հետ։ Ես քեզ մի անգամ արդեն կորցրել եմ, ու շատ լավ հիշում եմ, ոնց էի առավոտյան արթնանում ու առաջին վազում պատուհանի մոտ, որ տեսնեմ եկել ես թե չէ, ու չնայց գիտեի, որ չես եկել, ու վաղն էլ հաստատ չես գալու, բայց միևնույնը ամեն առավոտ կանգնում էի պատուհանի մոտ, որ քեզ տեսնեմ։ Ես ապրում էի երազելով, որ դու կպատասխանես իմ նամակներին։ Ռավ, ամեն երեկո տուն գնալուց ես մտնում էի ձեր տուն, որ տեսնեմ, կա ինչ-որ նորություն քեզանից թե չէ։ Ես իմ ամբողջ գիտակից կյանքը ապրել եմ քեզ սպասելով։ Լսում ես, ես հաստատ չեմ կարողել այդ ամեն ինչի միջով անցնել, հազիվ գտել եմ քեզ, ես ուզում եմ, որ դու լինես իմ կողքին, ես չեմ ուզում, էլի սպասեմ, անընդհատ սպասեմ, հիմա եթե ասեմ, որ քեզ ինչ-որ մի բան լինի, ես չեմ կարողանա ապրել, կմտածես, որ չափազանցնում եմ, չէ։ Բայց ես հաստատ չեմ կարողանա ապրել առանց քեզ, ես չեմ կարողանա ինքս ինձ համոզեմ, որ շարունակեմ ապրել։ Ռավ, հազիվ գտել եմ քեզ, ու այսքան տարիներ անց դու վերջապես ասեցիր, դու վերջապես նորից ասեցիր, որ սիրում ես ինձ, խնդրում եմ, ես չեմ կարող ես ամեն ինչը կորցնել։ Ես ինչ եք ասում։ Ես էլ գործից գալիս էի, որ հետդ խոսեմ, հասկանանք երեխեքը ինչ են վիճել, որ փորձենք օգնել, որ հաշտվեն, բայց լսածիցս հետո քարացել եմ, չեմ կարողանում առաջ գալ։ Մարդը հարց ա տալիս, պատասխանի, նոր արդարություն էիր պահանջում, ազնվություն էիր պահանջում, խոսիր։ Անուշ տոտա, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Ինչ ես բացատրություն ունի։ Նինա,
Փաստորեն ես ամեն սպիտակած մազիս համար ձեզ եմ պարտական։ Ո՞նց ես կարողացել։ Դու էլ ես մայր։ Դու տեսել ես, որ ես այսքան տարի թաց աչքով եմ ապրել։ Ո՞նց ես կարողացել գլուխդ հանգիստ բարձին դնես ու հանգիստ քնես, իմանալով, որ ծյուրիկի փոխարեն Ռաֆը սա բանտում նստած։ Անուշտոտը, արի ես քեզ ճանապարհեմ տուն, ճանապարհին ամեն ինչ քեզ կբացատրեմ, հա։ Ինձ չմոտենաս։ Լավ, այդքան իմանալուց հետո ո՞նց եք թույլ տվել, որ երեխեքը ամուսնանան։ Ալիսը իր կամքով ա գնացել տղայիս մոտ։ Ես ոչ համոզել եմ, ոչ խնդրել։ Պիտի թույլ չտայիք։ Ռաֆս այդքան ասում էր, խնդրում էր։ Փաստորեն երեխես ուրիշի պատճառով։ Ես հիմա ձեզանից պատասխան եմ պահանջում։ Ուշացումով, բայց դուք պիտի խոսեք։ Դուք պիտի պատասխանեք։ Ես իմ Ալիսի անհոգ ժպիտն եմ ուզում։ Ես Ռաֆիս մանկությունն եմ պահանջում ձեզանից։ Ես Գառնիկիս կյանքն եմ ուզում։ Խոսեք։ Պատասխանեք։ Չեք խոսում, չէ՞։ Որովհետև ասելու բան չունեք։ Բայց իմացեք, ես չեմ լռելու։ Գիտեմ, որ ինձ ու քեզ բաժանող պատնեշները այնքան շատ են, որ հնարավոր է միոր ես ու դու հասկանանք, որ… Անել ոչ մի բան մի ասամ։ Ուզում եմ լսես ինձ։ Իսկ ես չեմ ուզում, որ դու անընդհատ արդարանաս ու ասես, որ ամեն ինչի պատրաստ ես մեր հարաբերությունների համար։ Բայց ես իրոք պատրաստ եմ։ Եթե անգամ քո մեջ այդ զգացմունքը չկա… Միշտը լեղելա։ Thank you.
Դու ես Ալիսի հետ խոսացել։ Քեզ հետ եմ, դու ես խոսացել։ Դա։ Ինչ էր ասում։ Ոչ մի նոր բան, մեղադրում էր։ Ինչի համար ես դու իմ զանգերին պատասխանում։ Քեզ հետ եմ, ինչի համար ես իմ զանգերին պատասխանում։ Գիտես անում, կեզ թվում այմ ամար հեշտա եղել, ես իմ զգացմունքները թաքցրել եմ, ձեզ բոլորի թվումա, թե ես քարից եմ, մի ես զգացմունքներ չունեմ, բայց ավատա այդ տենշի։ Դու պատկերացնում ես ինչքան եմ ես սպասել ես օրվան, հիմա չեմ խնդրելու։ Հիմա ստիպելու եմ, որ խոստանաս ինձ, որ ոչ մի սխալ քայլ չես անի։ Ամեն քայլ անելուց առաջ մի վայրկյան իմ մասին կմտածես, Ռաֆ, խնդրում եմ, խոստացի։ Կփորձեմ։ Ինչ իրավիճակ ուզումը լինի, Աշոտը լինի, թե ուրիշ մեկը լինի, կապ չունի, խնդրում եմ, ինչ էլ որ անես, մի վայրկյան իմ մասին կմտածես։ Ասեցի չէ, որ առանց քեզ ապրելը անիմաստա։ Ու եթե քո համար էլ իմ կյանքն է կարևոր, խոսք տուր, որ ոչ մի սխալ բան չես անի։ Չեմ անի։ Խոստացի։ Մհմ։ Չէ, այնպես խոստացի, որ հավատամ։ Խոստանում եմ, ես այնպիսի բան չեմ անի, որ դու նեղ ես, սենց լավա։ Շատ։ Ռաֆի հետ որ խոսես ես քանի օրը, հանկարծ ոչ մի բան չասես, որ հիմար բան չանի, չգիտեմ, փախչելու փորձ, հազարով մի բան, որ նորից չստացի, որ չի կարողանում դուրս գալ։ Արդեն ասեցի, Ռաֆ։ Նույն պաստորեն դու սենց հանգիստ կարողանում ես ինձ խաբես։ Պաստորեն ես կան ժամանակ… Կարանց մի ռոպե խղճի խայ զգալու հանգիստ կարողացել ես ինձ խաբես։ Կարողա մի ամի տալիսի կանի ես տուն հարս ա գնացել, ոչ թե անի հետ խանութ ա գնացել։ Ռաֆ։ Ինչ Ռաֆ, մամ։ Ինչ Ռաֆ, ադե ես սովորեմ չէ, որ պետքա ես վստահեմ ու ինձ խապեն։ Հազար անգամ ես քեզ ես հարցը տվել եմ, ու անկախ նրանից, թե ուրիշներն ինչ են ասում, ես մեկա մտածել եմ, որ պետք է մորս ավատամ, որովհետև սկյանքում քո համար իզնից թանկ մարդ չկա, չէ՞ մամ։ Ես կարեցի ինձ խաբես, մամ։ Ես ամեն ինչ հասկացա։ Կարևորը դուք լավ եղեք։ Ես էջ, ես ոչ եմ նեղանալու, ես քո տղեն եմ, չէ։
խոսեմ Մագիչի հետ։ Քեզանից խուսափելու ամենամեծ պատճառը հենց ինքն է եղել։ Ռաֆ, ես չեմ պատկերացրել, որ Մագիչի հետ ինչ-որ բան եմ քննարկելու։ Ու նույն դեպքն էլ Ալիսի ու Ձյուրիկի հետ կապված է եղել։ Հասկանում եմ։ Բայց այլ տարբերակ չկա։ Ռաֆ, ես կխոսեմ պապայի հետ։ Չէ, չէ, ես կխոսեմ։ Լավ։ Ես քեզ խոստացել եմ, որ Աշոտի հետ չեմ հանդիպի, բայց Մագիչի հետ կխոսեմ անպայման, որովհետև եթե էլի ինչ-որ բան եղավ, ես կմոռանամ քեզ, ինչ եմ խոստացել։ Սպասեք, տիկին ուր եք գնում։ Մալայանի մոտ։ Սպասում, հա։ Չգիտեմ։ Սպասեք, տիկին ուր եք գնում, պետք է զուշ ասեմ։ Մագիչ։ Անուշ։ Անուշ ջան, ես ինչ ես վիճակում, բան ա եղել։ Հերիքա Մագիչ, հոգատար հարևանի դերից դուրս արի, հերիքա։ Ես եկել եմ իմանամ, ով ա քեզ թույլ տվել, որ այդ աթոռին նստես ու ճիշտ ու սխալ որոշես։ Եկել եմ իմանամ այդ որ օրենքով ա, որ անմեղ երեխեն մեղավորի փոխարեն բանտում ա նստում։ Բացի, հենց հիմա բացի ու ցույց տուր այդ որ օրենքն ա։ Ես ուզում եմ տեսնեմ, այդ ոնց ա լինում, որ անմեղը մեղավորի փոխարեն պատասխան ա տալիս, բացի ցույց տուր ինձ հենց հիմա։ Անուշ ջան, հանգստացի, արի նստի, ես քեզ ամեն ինչ կբացատրեմ։ Հերիքա, ես էլ են Անուշը չեմ, որ քո ջաներին հավատամ։ Ես էլ են Անուշը չեմ, որ քեզ հարազատի պես ընդունեմ ու ասածներդ էլ հալած յուղի տեղ ընդունեմ։ Հերիքա, քանի անգամ ագառնիկը եկել մոտդ ու խնդրել, որ Ռաֆի համար մի բան անես, քանի անգամ գլուխը կախե քո առաջ, Մագիչ, այն դեպքում, որ ոչ թե մենք պիտի խնդրողի դերում լինեինք, այլ դուք։ Լավ, ես չեմ հասկանում, այդքանից հետո դուք ո՞նց եք մեր երեսին նայել։ Ո՞նց ես մտել մեր տուն ու դեմքի ժպտացել։ Ձև ես արեի փր Ռաֆի համար ամեն ինչ անում ես, հա։ Ես չեմ հասկանում, բայց այդքանից հետո ո՞նց է գալիս ին ձեր տուն հարս տարել։ Դուք բարոյականություն ընդհանրապես չունեք։ Ես չեմ հասկանում, դու չես մտածել, որ դրանով Ռաֆին ավելի մեծ վատություն ես անում, Մագիչ։ Անուշ, մի մոռացի, Ռաֆըտ Աշոտին նենց էր ծեծել, որ այդ տղուն հազիվ եմ փրկել։ Ծեծել էր, բայց մարդ չէր սպանել, չէ։ Ծեծելու համար 5 տարի բանտում չեն նստում, Մագիչ։ Ես միշտ քեզ ու Նինային հարցրել եմ, ասել եմ, ինչ ա եղել, ինչի ա Ռաֆըտ այդքան դեմ Ձյուրիկի ու Ալիսի հարաբերություններին։ Զարմացած միշտ նայում էի կերեսիս ու ոչ մի բան չէիք ասում, իբր ոչինչ չգիտեք։ Լավ, գոնե այդ ժամանակ ձեր խիղճը չի արթնացել, թե դուք խիղճ ընդհանրապես չունեք, Մագիչ։ Լավ, Անուշ, այս տարիների ընթացքում ես ձեզանից երես թեքած կամ, մի հատ հետ նայի ու հիշի, ինչով կարողացել եմ, օգնել եմ, միշտ ձեր կողքին եմ եղել, տենց չի։ Այս տարիների ընթացքում ես պարտքի զգացումով եմ ապրել, Մագիչ։ Մտածել եմ, ինչ պիտի անեմ, որ ձեր լավության տակից դուրս գամ։ Այնինչ ոչ թե մենք ենք քեզ պարտք, այլ դուք։ Մենք մի ընտանիքի պես ենք ապրել։ Ես Ալիսի կիդ, Անիցս չեմ տարբերել, ինչով կարողացել օգնել եմ, ուսումի եմ տվել։ Անուշ, եթե ես աթորս չլիներ, ո՞նց էիր ապահովելու տենց լավ կյանք քո աղջկան։ Հմ, ո՞նց։ Մագիչ, մենք շուկայում չենք, հետս առևտուր մի արա, լավ։ Ճիշտ ես, մենք շուկայում չենք, նենց որ մի մոռացի ուր ես եկել։ Ինչի, թող բոլորը իմանան։ Հերիքա, արդեն գնա, գնա ստեղից։ Ինչի, թող բոլորը իմանան, որ կեղտոտ ձեռքերով ես աշխատում։
կեղտոտ ձեռքերով, հա? Դու լսի, այս կեղտոտ ձեռքերն են նենց արել, որ ապահով կյանքով ապրես, մի ուրացի ամոթը։ Այս կեղտոտ ձեռքերն են նենց արել, որ ոչ մի բանի կարիք չունենաս, ու մի բան էլ, եթե էլի հիշես այս կեղտոտ ձեռքերը, չմոռանաս, որ այդ կեղտոտ ձեռքերից դու լավ կերել ես։ Դու մարդ չես։ Կանչել ես, եկել եմ։ Նստի գալիս եմ։ Հիշում ես, չէ՞ մենք ինչ ենք պայմանավորվել։ Ես ոչ մի բան չեմ հիշում։ Այսինքն։ Դե, ես հիշում եմ մենակ, որ հիմա ամեն օր քեզ տեսնելու եմ ու հենց որ կարոտեմ կարողանալու եմ քեզ գրել, իսկ ուրիշ ոչինչ չեմ հիշում։ Լավ, ես քեզ կհիշացնեմ։ Ես պետք է ամեն ինչ քեզանից իմանամ։ Այդ հիշում եմ։ Դե չմոռանաս։ Ոնց ես այն ժպտում։ Վերջին անգամ չեմ էլ հիշում քեզ այնց ուրախ երբ եմ տեսել։ Ես էլ չեմ հիշում, երբ եմ վերջի անգամ սենց ուրախ եղել։ Սենց ժպիտով ես գնալու տուն։ Դե ապրես։ Արդեն մի ժամ սպասում եմ։ Ուրեմն արդեն կարաս գնաս։ Այսինքն գնամ։ Ասում եմ գնա։ Մակիչ, կանչել ես, եկել եմ։ Լսի, երևի հասկանալու հետ խնդիրներ ունես, հա։ Ասում եմ գնա, հիմա հարմար չի։ Ինձ թվում ա մենք ամեն ինչ իրար հետ խոսացել ենք, ամեն ինչ պարզ ա։ Թե երևի կանչել ես, որ նորից ասես աղջկանից հետ հեռու մնամ։ Աղջկաս անունը չտաս, քեզ քանի անգամ եմ ասել։ Արդեն խոսակցությունը սխալ է սկսում։ Ռաֆի մերն ա, հա, քեզ էս հունից հանը։ Լսի, եթե հիմա չգնաս, երկար կմնաս տեղ։ Նշանները կան, բայց ես դեռ հույսում եմ։ Հիմա կստուգեմ։ Առաջին հերթին ուզում եմ ձեզ շնորհավորել, վեց շաբաթական հպիություն եմ տեսնում։ Պտուղը նորմալ զարգանում է, հիմա ամեն ինչ կգրեմ։ Պիտի անալիզներ հանձնեք, դե վիտամիններ կնշանակեմ, կխմեք։ Կհետևեք մեր ցուցումներին և հաջորդ այցի համար օր կնշանակենք։ Լավ եք։ Ես չեմ ուզում այսօրը խուն ունենամ։ Ինչ? Ես դրա համար եմ եկել։ Ուզում եմ ընդհատել հղիությունը։ Thank you.
Այսքան տարի թշնամուս կողքին եմ ապրել, տանս դուրն էլ միշտ բաց է եղել, մտել են ու դուրս են եկել։ Երեխես, Ռաֆս։